պարագայում մեզ պետք է հետաքրքրի ոչ թե այդ 26%-ը, այլ մեզ պետք է հետաքրքրի առաջին քաղաքական հարց, երբ է հայ-իրանական եւ հայ-թուրքական սահմանից դուրս գալու ռուս սահմանապահը։ Երբ։ Որովհետեւ ակնհայտ է, որ հայ-թուրքական սահմանը չի բացվի, քանի դեռ այնտեղ են ռուս սահմանապահները։ Եւ հայ-իրանական սահմանից եւս նրանք պետք է հեռանան, որպեսզի ՏՐԻՊ-ը սկսի լիարժեք գործել։ Դա մեկ։ Եւ երկրորդ խնդիրը, որի մասին բազում հարցազրույցներում հենց ձեզ հետ մենք խոսել ենք, հայկական երկաթուղին, որը տրվել է կոնցեսիոն կառավարման ռուսներին, Ռոբերտ Քոչարյանի պաշտոնավարման վերջին օրերին, 20 տարով, ոչ թե 30, այլ 20 տարով, որը լրանում է 28 թվականին։ Ինչքան ենք այդ հարցը մենք համատեղ, ի դեպ, արծարծել, որ պետք չէ սպասել 28 թվականին, որովհետև